Շնորհակալություն կարություն զեկուցի համար Տիկին Մանասյան։ Ես ուզում եմ, որ դուք անդառնաք քերակատարողական հիմնարկների ոլորտին։ Վերջին շրջանում խնդիրներ են առաջացել այնտեղ հանձնուկների հետ կապված փոփոխություններ են եղել, ջրի հասանելիության հետ կապված խնդիրներ կան որոշ քերակատարողական հիմնարկներում։ Մենք գործադիրի մեր գործընկերների հետ աշխատում ենք իհարկե խնդիրները լուծելու համար։ Վերանորոգման խնդիրներ կար, օրինակ նաև Արմավիր քրեակատրողական հիմնարկում, մենք գիտենք, որ այնտեղ ես որքանով որ տեղյակ եմ, այդ խնդիրները լուծվել են։ Կուզեմ համապարփակ անդառնանք մարդու իրավունքների պաշտպանի տեսանկյունից, ինչ պրոբլեմներ կան, կային, որոնք լուծվել են կամ կային եւ դեռ չեն լուծվել եւ ինչ պետք է մենք անենք դրա համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ անչափ, պարոն Հովանիսյան, շատ կարևոր հարց եք բարձրացնում եւ սա այն ոլորտներից է, որը հենց մարդու իրավունքների պաշտպանի անմիջական ուշադրության ներքո է եւ հաստատության։ Ուզում եմ հատուկ արձանագրել, որ ի տարբերություն վատ վերաբերմունքի եւ խոշտանգումների հետ կապված խնդիրների, որոնք իհարկե հանդիպում են բնականաբար Հայաստանի Հանրապետությունում, բայց ի տարբերություն շատ պետությունների, մենք ծայրահեղ, այսպես ասած, բարձր թվեր ունեցող պետությունների թվին այս առումով չենք դասվում, թեպետ նույնիսկ եղած դեպքերի հետ կապված մենք պետք է կարողանանք պատշաճ պայքար մղել, բայց եթե խոսքը քրեակատարողական հաստատությունների շենքային պայմաններին է վերաբերում, ապա այստեղ մենք իրականում մեր պետությունում գտնվում մենք շատ վատ պայմաններ ունեցող պետությունների թվում, որովհետև պետք է կարողանանք հստակորեն կատարելագործել քրեակատարողական հաստատությունների շենքային պայմանները, ընդ որում հիմա ես խոսում եմ քրեակատարողական հաստատությունների մասին, բայց նույնը կարելի է ասել օրինակ հոգեբուժական հաստատությունների եւ մի շարք այլ հաստատությունների դիտանկյունից, ինչը շատ կարեւոր հանգամանք է իրենից ենթադրում։ Կուզենամ հատուկ արձանագրել, որ նաեւ 2023 թվականի մարդու իրավունքների պաշտպանի որպես կանխարգելման ազգային մեխանիզմի տարեկան զեկույցում մենք շատ մանրամասն անդրադարձ կատարել ենք այս հարցերին եւ նաեւ նկարներ ենք առաջին անգամ մարդու իրավունքների պաշտպանի զեկույցում նաեւ նկարներ ենք տեղադրել հենց այս հաստատություններից, թե շենքային պայմանների ոչ բավարար լինելու, թե նաեւ մաչելիության հետ կապված խնդիրներ ունենալու առումով, եւ սա ես կարծում եմ պետության կողմից առաջնահերթ հասցեավորման կարիք ունեցող հարցերից է։ Այս առումով ուզում եմ հատուկ շեշտադրել նաև օրինակ ջրի, ընդհանրապես կենսական նշանակության այլ ծառայությունների եւ մի շարք այլ հարցերի հետ կապված խնդիրները, հատուկ շեշտադրեմ, որ մենք բազմաթիվ օրինակ բողոքներ ենք ստացել ջրի որակի հետ կապված, եւ ինքներս ուսումնասիրություն ենք նաեւ իրականացրել իհարկե մեր ունեցած գործիքակազմերի պարագայում, այո, կարծում եմ այստեղ կա խնդիր, որը պետք է հասցեավորել։ Խնդիրներ ունեցել ենք նաեւ ընթացած օրինակ ցուրտ պայմաններում որոշակի, այսպես ասած, էլեկտրաէներգիայի կամ որևէ այլ նույն սարքավորումների եւ այլնի հասանելիության հետ կապված, որոնք եւս ընթացած մենք հասցեավորել ենք, պարտադիր կոմունիկացիա ենք վարել, երբ մեզ տեղեկատվությունը հասու է դարձել տարբեր մարմինների գործընկերների հետ, եւ նույնը կարող եմ ասել այս ոլորտին առնչվող գրեթե բոլոր հարցերի հետ կապված։ Միանշանակ այս ոլորտը ունի շատ լուրջ հասցեավորման եւ կատարելագործման անհրաժեշտություն։ Այստեղ հատուկ շեշտադրեմ, որ իհարկե ժամանակի ընթացքում տարբեր խնդիրներ կան, որոնք լուծումներ ստացել են նույն շենքային պայմանների առումով Աբովյան քրեակատարողական հիմնարկում վերջին բարեփոխումները, բարելավումները եւ այլն, բայց միևնույն է, սա չի նշանակում, որ պետությունը այլևս աներիք չունի այդ մի քանի գործընթացները կազմակերպելուց բացի։ Նշեմ, որ նաեւ քրեակատարողական հաստատությունների հետ կապված, սա նաեւ մեր զեկույցի կարևորագույն հատվածն է եղել, շատ կարևոր դերակատարություն ունի ընդհանրապես քրեական ենթամշակույթի դեմ պատշաճ պայքարը, եւ այս առումով մենք եւս պարբերաբար հաղորդակցություն վարում ենք, եւ եթե որևէ այլ հարցեր, շատ ավելի նախ հարցեր հետաքրքիր լինեն, դարձյալ ուրախ կլինեմ պատասխանել դրանց։